ոչ թե հարցը, այլ պարոն Ռուբինյանը, որ հարցը կանգնեց, պարոն Ռուբինյան, կանոնակարգ օրենքի մեջ որոշակի ոչ հստակություն կա։ Դուք ճիշտ եք, որ ամրագրված է 2 անգամ հետաձգման հնարավորություն, սակայն տրվում է ասում է 2 շաբաթով։ Հիմա քանի որ նիստերը գումարում են ոչ թե 2 շաբաթը մեկ, այլ 3 շաբաթը մեկ, այս ոչ հստակությունը բերում է նրան, որ 2 շաբաթով հետաձգումը հաջորդ նիստին կարող է դառնալ տևական ժամանակահատված։ Դրա համար է ես հատուկ նաև ազգային ժողովի ղեկավարության ուշադրությունը հրավիրում այս հանգամանքի վրա, որ հստակ դիրքորոշում լինի։ Արդյոք հնարավոր է, որ գիտեմ 50 օր, 60 օր հետաձգվի։ Դե այնուամենայնիվ անհրաժեշտ է, եթե մեկ անգամ հետաձգվեց եւ 2 շաբաթ անցնում է, եւ այս 2 շաբաթն էլ անցնում, ապա հաջորդ հերթականի մեջ ենք ավտոմատ ընդգրկվում։ Պարոն Մինասյան, մենք գործ ունենք մարդու հետ, ով որ դիմումով հանդես է եկել ազգային ժողովին, ազգային ժողովը ունի կանոնակարգ, այդ կանոնակարգի շրջանակներում հարցը կդիտարկվի։ Հիմա չեմ հասկանում, մտահոգությունը ձեր որն է, որ հարցը տևական բնույթ կստանա, արագ կլուծվի, դանդաղ կլուծվի, խնդիրը որն է։ Պարոն Արշակյան, խնդիրը հենց նրանում է, որ կանոնակարգում ձևակերպումը, որ հետաձգում է 2 շաբաթով, 2 շաբաթը մեկ հերթական նիստեր չեն լինում։ Կանոնակարգն ասում է հերթական նիստում է պարտադիր ընդգրկվում եւ կա հնարավորություն 2 անգամ հետաձգել։ Հարցը հետեւյալն է, եթե 2 շաբաթը մեկ չունենք մենք հերթական նիստեր, մեկ անգամ հետաձգումը բերում է 3 շաբաթ պլյուս 1 շաբաթ հետաձգման։ Արդյոք այդ 2 անգամը մտնում է այս առաջին հաշվարկի մեջ, թե այնուամենայնիվ հերթականի ժամանակ էլ կարող է եւս 2 շաբաթով հետաձգել ու գնա արդեն 60 օր, սա մասն է։ Ինչը ենթադրում է նաև ինքը քանի որ առաջին անգամ է կիրառվում այս գործիքը։ Դրա համար ես բարձրաձայնում եմ նաև, որպեսզի հստակություն մտնի հետագայում նաև ճիշտ կիրառվելու տեսակետից։ Կարող է նաև անհրաժեշտություն կա օրենսդրական փոփոխության, չգիտեմ, բարձրաձայնեցի, որպեսզի ուշադրության առարկա դառնա։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, հասկանալի է, այսինքն տեխնիկական խնդրի բարձրաձայնում եք անում, ընդունել է իհարկե, այնուամենայնիվ պետքա տրամաբանությունը նայվի ըստ էության, այսինքն եթե մարդը ուզում է հետաձգել, պարզը որ հետաձգվելու միջև հերթական հաջորդ նիստը, ինչքան էլ որովհետև նիստը ավարտ ունի, այսինքն մեր հիմիկվա նիստը ավարտ ունի, բայց ես չեմ ուզում տեխնիկական դետալների մեջ մտնենք, հետո քննարկենք միասին իրավական հարցը, հասկանանք ոնց կարելի է լուծել։ Չեմ բացառում, որ նաև տեխնիկական փոփոխության կարիք լինի, բայց այս պահին կարծում եմ հարցի բնույթը բացառապես գտնվում է դիմումատուի եւ մեր կանոնակարգի այսպես առնչության շրջանակներում եւ չեմ կարծում, որ այստեղ մի հատ տենց խնդիր կա, որը հիմա պիտի մենք քննարկենք։ Բայց շնորհակալ եմ հարցը բարձրաձայնելու համար։